13 տարի էլ չէ պայքարում եք ձեր բնակարաններում մնալու համար։ Գիտեք, 78 թվից ապրել ենք։ Դա մեր օրինական բնակարաններն է, որը օրդերներով հաստատված կառավարության կողմից մեր բնակարաններն է եղել։ Իսկ այսօրվա դրությամբ արդեն 13 տարի է դատարաններում ենք ու անարդյունք։ Ի՞նչն է խնդիրը։ Հիմա ուզում են ձեր բնակարանները վերցնել, ինչ-որ փոխհատուցում տալ դրա փոխարեն։ Դրա ուզում են մեր բնակարանները վերցնել եւ դրա դիմաց ոչ մի փոխհատուցում։ Ոչ, ինչ պիտի անեն ձեր բնակարանները, համալսարան պիտի սարքեն։ Իրեն բնակարան։ Կադաստրով ինքը հատկացրել է իրեն բնակարան, բնակելի տարածք իրեն համար, սեփականատերը։ Դիմել եք տարբեր դատարաններ, տարբեր ատյանների, ատյաններ, որևէ տեղ ձեր իրավունքը ոչ մի անգամ չի։ Մեր իրավունքները չի պաշտպանում։ Մարդու իրավունքների պաշտպանին դիմել եք։ Այո, դիմել ենք։ Էլի նույն կարծիքն է։ Հիմա ինչ ակնկալիք ունեք վարչական դատարանից։ Ոչ մի կարծիք էլ չունենք։ Էլի նույն վտարման վճիռի առաջ ենք կանգնած, էլի փողը չփրկվելու։ Այսինքն ամենտեղ ոտնահարվում է, հա, ձեր իրավունքները։ Ամենտեղ, հա, մեր իրավունքները ոտնահարված։ Պատճառն ինչ է, դիմացինն է հզոր անձնավորություն։ Այո, մեր երկրում օրենքը ուժ չունի, ուժը օրենք ունի։